Ախալքալաքի մունիցիպալիտետի ողջ տարածքում իրագործվում են տարբեր շինարարական աշխատանքներ։ Արդեն մի քանի օր է սկսվել Ախալցիխես դեպի Ախալքալաքի մուտքին Շոթար Ռուստավելեի հուշարձանին հարակից պուրակի կառուցման աշխատանքները։ Ներկայումս կատարվում է հողային աշխատանքներ, այնուհետև կիրականացվի մյուս աշխատանքները, որտեղ կլինեն ցանկապատ մայթ, պուրակում կտեղադրվեն նստարաններ, ինչպես նաև գիշերային լուսավորություններ կանցկացվի։ Պուրակի կառուցման աշխատանքների իրականացման էլեկտրոնային մրցույթը կազմել է 154,369 լարի, իսկ աշխատանքների ժամկետը 3 ամիս է։